Ասում են, թե առանց սիրո կարելի է մեկտեղ ապրել։ Ես ժխտում եմ։ Կարելի է չմահանալ, ոչ թե ապրել։ Կժխտեի ես արևի գոյությունն էլ։ Թե արևը չշողշողար, այլ գրքերում անփայլ լողար, ու գրքերում թաղվեր միայն։ Կժխտեի ես տերևի գոյությունն էլ։ Թե տերևը ծառի վրա ոչ թե շողար, այլ ածուխի շերտերի մեջ պեղվեր միայն։ Կժխտեի ակներևի գոյությունն էլ։ Ակներևը թե չերևար, թե նա իբրև լավ ցանկություն զեղվեր միայն։ Ես լավ գիտեմ, թե ինչ բան է ցանկությունը։ Ետ ես բերում անդարձ կորած մանկությունը։ Փոխարկում ես էժանության թանկությունը։ Սնանկության խեղդող ձեռքից ազատվում ես չստանալիք ժառանգությամբ։ Տնանկության բաց երկնքից դու զատվում ես ցնորական բնակությամբ։ Աղմկարար աշխատանքից շունչ ես քաշում մտացածին մենակությամբ։ Բարակ մեջք ես դու երազում, չաղ աղջիկս։ Երկու առողջ ոտք ես ուզում, կաղ աղջիկս։ Հավանաբար աչքն է հուզում քեզ, չղջիկս։ Տրորվող խոտ։ Դու ուզում ես անշուշտ լեզու։ Դու, մութ գիշեր։ Թեկուզ մի քիչ լույս ու լազուր։ Ես լավ գիտեմ, թե ինչ բան է ցանկությունը։ Բայց ցանկությամբ լոկ լիանալ։ Ես ժխտում եմ։ Երազանքով լոկ հիանալ։ Ես ժխտում եմ։ Ես ժխտում եմ։ Չեմ ընդունում, երբ ժխտում են խոսքով միայն, ոչ թե փորձով, ոչ թե գործով։ Ես ժխտում եմ, երբ չեն փնտրում առաջ տանող մի նոր ճամփա, այլ սպառնում վերադարձով, երբ լրջորեն հոխորտում են ու պարծենում, ոչ պարզապես եղած սառցով, այլ պաշարով և այն ջրի, և այն ձրի, էժան շոգու, որ չհալած ու գոլորշի դեռ չդառած, այդ սառույցն է պարունակում։ Ինչպես որ դուք չեք հավատում միջնադարյան ոգիներին, գոյությունն եմ ես էլ ժխտում շոգիների, եթե նրանք դեռ սառույց են։ Այլ բանաստեղծությունների համար այցելեք UNWorld.life կամ բաժանորդագրվեք YouTube-ում, UN World Life Armenian։